Գլխավոր դատախազը իջավ Նիկոլի արածները սվաղեց գնաց ի՞նչ է դա գլխը ընդե ուրա դատախազ որ այսքան ծնող այսքան երեխու ծնող իր համար հեչ պետք է ելույթ ունենա իրավաբանորեն ձևակերպ բացարձակ հայտարարելա որ ես եմ ձեր երեխեքին սպանել կարայի սպանել ու դատախազը ոչ մի բան չի անում Ես էլ եմ հայտարարում, հիմա որ ստեղ մի հատ օրենքի մարմնին ասեմ, ես քո գլուխը գջարդեմ, ինձ կգալանավոր է։ Բայց որ բացարձակ երկրի առաջի ամբիոնից ելույթ ունենում, ասում եք կարայի ձեր երեխեքին։ Միչե չկալանավոր։ Սպանեի, բայց սպանեցի։ Ու ոչ մի բան։ Առաջարկես 10 հոգանից փոքր ձևավորել այդ ֆորմատը։ Ուրեմ այդ հանդարտեցնող բաներին մենք ընդհանրապես չենք դրվում։ Ստե բոլորի ծնողներն էլ հավասար են, բոլորներ մի երեխա են տվել, ասես ոչ մեկ ոչ մեկից ցակցնելու բան չունի, որ հելնի, չգիտեմ ընդ համոզեն կամ ես իմ ինչան համոզելի ոչինչ չկա, մեր պահանջը մեկն է։ Գլխավոր դատախազը այսօր պետք է վճռկայացնի գլխավոր դավաճանին կալանք տա։ Մեր պահանջը հեռանալ չի, մեր պահանջը պետք է կալանավոր, պետք է պատասխան տա։